Պապի իշկել է թուրթուր էտամ Ղարաբաղը տենակը։ Այ բալաջան ասեցի։ Իշկ, չէ պապա, ես պետք է տամ Ղարաբաղը տենամ։ Ծովագյուղ համայնքի բնակիչ Արայիկ Մկրտչյանը 1994 թվականի հունվարի 5-ին իր 12 զինակից ընկերների հետ մարտական գործողություններ իրականացնելիս ընկել է շրջափակման մեջ։ Մինչ օրս համարվում է անհայտ կորած։ Արայիկը ծառայել է Կապանի զորամասերից մեկում, մեկ ամսվա ծառայող էր, երբ արդեն համարվեց անհայտ կորած։ Հայրը Սերոժա Մկրտչյանը 4 տարի փնտրել է տղային, ինչպես նաև նրա հետ շրջափակման մեջ ընկած զինվորներին։ Թուրքը ոնց է վերցրել, ես շատ ուժեղ մարդ եմ, պատմությունը շատ երկար է, քանի որ մեր երեխեքից մեկը Ջերմուկուցի է, Դավիթ անունով, իր տղեն էլ չկա, իր կինը ռուսա, իր պապիկը գեներալ մարդիլ է, գնացել ընդեղ իմացել է, թուրքն ասում է ես 4 հատ գաուբեցը, այդ արցիլերյան վերցրել, բայց զինվոր չեմ տեսել։ Իսկ ներ ինձ էլ ասում է Գրիգորյանն ասա, բա երեխեքը մնացած դոշին հորադիս, չեն կարող դիակները վերցնել։ Ականատես ես 4 օրից հետո ներկա եմել։ Հետո եկել եմ զանգել եմ բացանողներին, ասել եմ սենց, 12-ի հոգին կամազիրով չեկա։ Ծովագյուղի 4 տարի բացակայելու արդյունքում Սերյոժա Մկրտչյանը կորցրել է իր աշխատանքը, հանդիպել բազմաթիվ դժվարությունների, սակայն այդ ամենը արդեն հիշողություն է։ Ոնդեղ ոսուր որեգա բանուս ղապանցերի ոսուր խատերին էլ, ես կնա ծենգով կեգով, լավ հոգեբուժուներին կնձի անեզ ոդի, ես սկսեցի խմել, ես ճիշտը պատմում, արդեն չէի կարամ, մեկը կներես արդարձան մեկ նաս մեր կլի կուշտը կնա, մեկը կովեն իշկ եմ կնի կարմատ են, թե լավ հասկնում եք, չէ, սուտ է, եսի մեզի կարմիր խաչը հանեզ ուղեդի, իսկ մեկ կարմիր խաչը հանեզ մեզի ուղեդի, մեկ էլ հանեզ մեզի ծառայության մնացած երեխեքս, որ ծառայեցին, հանդիպանք լավ մարդկանցը, մեզի հույս տվեցին, ես երկու տողը կարտաս քեզի երկա։ Սերյոժա Մկրտչյանը հպարտությամբ է նշում, չնայած այն բանին, որ տղան անհայտ կորած է համարվում, բայց նա իր հաջորդ երկու տղաներին էլ ուղարկել է զինվորական ծառայության։ Ես դաժե երրորդ տղից կամավոր բանակ եմ տվել, իմ տղեն, վայենի բիլետ հեսաբերեմ, նայեք, որ Նիգոդնի գնացել է մերձավանում, երկու ախպեր իրար հետ ծառայել են, Վալերիս դարձրած 25 տարեկան խապել են, նոր են տարել բանակ, արդյոմս կամավոր է գնացել։ Այսօր ընտանիքում աշխատանքով ապահովված լինելու խնդիր ունեն, հայրենիքին իր պարտքը տված և զորացրված երիտասարդի համար այսօր աշխատանք չկա։ Տարերին մի աշխատանքի չէին ընտրում, մեր երկատողուն չէին ընտրում, ասում ես Նիգովիձի մարդուն ուր ես բերի, ասի մեր եխեն բանը, այդ ոնց է կարծեր երկու տարի ծառայել, ասոր դու աշխատանք չեք տալը, բա մենք ինչով ապրենք։ Սերյոժա պապիկը իր տղաներին ամուսնացրել է, ունի թոռնիկներ, որոնց շրջապատում մոռանում է բոլոր դժվարությունների մասին։ Ես երկու տղա եմ ծուսակի, հարսանիքին չեմ մասնակցել, բայց նվագով եմ արել, մարդուկենի չեն կար մասնակցել, ամենի տրենք, նվագը տարենք, նվագը տրենք, չեմ ասում բաբշի չեն մտել, բայց ինչ որ պետն արել եմ, ամենք իր բախտի հետ ես ճիշտ օրինական կատարել եմ։ Արդեն 21 տարի է անցել, բայց յուրաքանչյուր տարի դեկտեմբերի 17-ին Արայիկի ծննդյան օրը Մկրտչյանների ընտանիքի դռները միշտ բաց են բոլորի առաջ, սպասում են։ Դեկտեմբերի 17-ն էր, մեծ սրան եմ գցել, ով ցանկանում է գալիս է, մենակ խորովար չեմ անում, դե հարսանիք չեմ անում, պարզատի լավ եք հասկանում երեխեք ջան, տոլմա ենք, դե ինչ որ հնարավոր, ծուգ ենք առնում, տարբեր տեսակի իրացնում դու պարզատիր անում ենք, բա ոչ, աղբրդանք ես կալիս են, չեմ հրավիրում ոչ մեկի, բետի հարսանիք չի, պան չի, իրան գինեմ են, իրանց աղբուր երեխան չկա, թող հարևանը գինեմ են, որ իմ տղեն չկա, թող մի հատ մնի, մի բաժակ վերցնի կամ մի սուրճ հյուրասիրվի էդ։ Արայիկի հիշատակին նվիրված չկա հուշաղբյուր կամ հուշաքար, ընտանիքի հայր Սերյոժա Մկրտչյանը նշում է, որ տղայի հիշատակը իր տունն է, տուն, որը կառուցվել է Արայիկի անհայտ կորչելուց տարիներ անց։ Ես ասենք տանեմ մի հատ բեսեդկա տնեմ, տնեմ որի իմ երեխեն, այդեղ մի կտոր հաշ չէ կերը, կներես կեղտոտ են էտան, ես իրա բեսեդկին եմ, ես իրան ես տուն իրա համար եմ սարկել, որ կկա թող կա իրա տանը տեր կանի։ Սպասում եք, որ կա։ Լսա, ես չեմ կարա նկարմանըք, ես ես պարում իմ տղեն, ես գինեմ, որ ձողովել է ծավատտան։ Ես Գրիգորյանի հետ խոսացել եմ, կամանդուշի է, դիրազմոտ մի հատ պատրոն չլ է,
ես գնացել եմ միջև վերջի ծայրը, տղես այդքան չի կռվել, 4 տարի ես Ղարաբաղներից տուն չեմ եկել։ Թեև 4 տարվա ընթացքում պարզվել են Արայիկի ճակատագրի մանրամասները, բայց մոր սիրտը արցունքն աչքերին սպասում է զավակի վերադարձին։ Տան մի անկյունը Արայիկինն է, որտեղ խնամքով պահպանվում են նրա անձնական իրերը, հագուստը, նկարները։ Այնտեղ ու դեռ պահպանվում է նույնիսկ ընկերուհուն նվիրած ծաղիկը։ Մոր համար յուրաքանչյուր հուշ, յուրաքանչյուր իր թանկ է և պահպանվում է որպես մի սուրբ մասունք։ Սերյոժա Մկրտչյանը տարվա մեջ մի քանի անգամ հանդիպում է այն զինվորների ընտանիքների հետ, որոնց հետ ծառայության էր անցել իր տղան։ Խոսում կիսվում են հիշողություններով։ Այս և նմանատիպ ընտանիքները աջակցության կարիք ունեն և յուրաքանչյուրի ուշադրությունը կարևոր է նրանց համար։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն անհայտ կորածների ընտանիքների կողքին է, աջակցում է և օգնում է թե սոցիալական և թե հոգեբանական ծրագրերով։ Մենք ունենք որոշակի սահմանափակ միջոցներ և այդ միջոցների շրջանակներում անում ենք այն, ինչ որ ԿԽՄԿ-ն անում է ամբողջ աշխարհում, բայց իհարկե մենք անում ենք միայն այն մասով, այսինքն կատարում ենք, իրականացնում ենք գործունեությունը այն մասով, որով կարող ենք դա անել։ Չնայած ամեն ինչի կյանքը շարունակվում է, գուցե Արայիկը հերոներից հետևում է, թե ինչպես է եղբորորդին փչում իր ծննդյան տորթի մոմերը։